Սիրելի հայրենակիցներ, Արագածոտնի մարզի սիրելի քաղաքացիներ, անկեղծ մեծապես շնորհակալ ենք այս հանդիպման և ջեր ընդունելության համար։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանը և հայ ժողովուրդը առանց չափազանցնելու կանգնած են շատ բարդ, ծանր, իր պատմության ամենավճռորոշ փուլերից մեկը։ Սա չափազանցություն չի և սա ստանդարտ խոսքեր չի։ Առաջկա ընտրությունները Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի համար ճակատագրական նշանակություն ունեն։ Այդ ընտրությունների ելքից է կախված մեր երկրի ոչ միայն առաջկա 5 տարվա, այլ երկար տարիների լինելու կամ չլինելու հարցը։ Այդ ընտրությունների արդյունքից է կախված մենք կարողանանք պաշտպանել և պահպանել մեր երկրի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը և առհասարակ մեր ինքնությունը։ Հետևաբար մենք առաջկա ընտրություններին վերաբերվում ենք այդ տեսանկյունից, այդ լրջությամբ և արդեն ասել ենք այդ մասին, սա մեր համար ընթացիկ ընտրապայքար չի, սա գոյաբանական հարց է։ Եվ այս մեկնակետից ելնելով է, որ մենք որոշել ենք մեկտեղել մեր ուժերը, պահպանել դաշինքը, ավելի ընդլայնված կազմով մասնակցել այս ընտրություններին։ Մեր դաշինքը սոս նախընտրական դաշինք չէ։ Սա մեկ անձի կամ անձերի շուրջ միավորում չէ։ Սա Հայաստանի ճակատագրով մտահող ուժերի և մարդկանց ջանքերի մեկտեղում է, երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերելու և անվտանգ ու մրցունակ Հայաստան վերակերտելու համար։ Սիրելի հայրենակիցներ, ուղիղ 5 տարի առաջ այս դահլիճում մենք հանդիպում ենք ունեցել։ Մենք այս դահլիճում խոսել ենք և շատերը այն ժամանակ էլ ներկայ եղել մեր երկրի խնդիրների, մարտահրավերների մասին։ Մի բան ենք պարզացել, եթե այս շարքի իշխանությունը վերարտադրվի, շարունակվում են զիջումները և կորուստները։ Դժբախտաբար մեր բոլոր նախատեսումները իրականություն են դարձել։ Դժբախտաբար մենք չկարողացանք մեր ժողովրդի ավելի լայն զանգվածների բացատրել այն բոլոր վտանգները, որի մասին խոսում ենք։ Եվ իրականում ինչ է տեղի ունեցել։ Դրանց վերարտադրությունից հետո հայաթափվել է Արցախը, Ադրբեջանի զորքերը գտնվում են Հայաստանի իշխան տարածքում և Ադրբեջանը ներկայացնում է նոր պահանջներ Հայաստանում։ Եթե այս շարքի իշխանությունը վերարտադրվի, ինչ է տեղի ունենալու։ Այս վտանգը ամբողջությամբ պետք է հասկանանք, ու այդ վտանգը պետք է դահլիճից դուրս տարածեն մեր բոլոր հայրենակիցները։ Եթե սրանք վերարտադրվեն, տեղի ունենալու նոր զիջումներ, Ադրբեջանի պահանջով փոխվելու Հայաստանի սահմանադրությունը և ամեն պահանջ իրականացնելուց առաջ նա հայտարարելու է պետք է պահանջ անի, որպեսզի պատերազմ չլինի, այն հետո փորձելու են Հայաստանում բնակեցնել 300,000 ադրբեջանցիներ։ Սա չափազանցություն չի, երբ որ քանի տարի առաջ խոսում ենք այդ վտանգների մասին, շատերը ասում են չափազանցություն է, բայց նորից եմ կրկնում, ցավոք այդ ամեն ինչը իրականություն է դարձել։ Հետևաբար ամեն ինչ շատ պարզ է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է ընտրություն անեն քանդողի կամ կառուցողի միջև։ Պետք է ընտրություն անեն հանձնողի կամ պաշտպանողի, նվաստացման կամ արժանապատվության միջև։ Եվ ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը ընտրելու արժանապատվությունը, անվտանգությունը, իր իրավունքների պաշտպանությունը։ Համաձայն եք։ Ժորժ ջան, դուք ոչ միայն մեր աջակիցներն եք, մեր համակիրներն եք, վաղվան մեր ընտրողներն եք, այլ մեր թիմի ներկայացուցիչներն եք։ Մեր խնդրանքն ու հորդորը ձեր, որ այս դահլիճներից դուրս գանք, մեր գաղափարները, մեր հայացքները, մեր տեսակետները մտցնենք յուրաքանչյուր հայի օջախ, բացատրենք վտանգները, թեև թիկունք տանք, մեկտեղենք մեր ջանքերը և ուժերը, ու մենք վստահ ասում ենք ձեզ, մենք ունենք փորձառու թիմ,
մրցունակ ծրագիր, կամք և վճռականություն համատեղ ուժերով անվտանգ և մրցունակ Հայաստան կերտելու համար։ Մենք դա կարող ենք և անելու ենք միասին։ Խոսքը փոխանցում եմ Արաշ Սարգսյան նախագահ իմ ընկեր Սրափ Խաչատրյանին։